Հարգելի դիտողներ, միջ տեսանյութինանցները խնդրում եք սեղմեք լայք և բաժանորդագրվեք մեր ալիքին։ Պապիկը նեղացած ասաց տատիկին. Մեծ եմ արդեն, որ մահանամ, ով է քեզ սիրելու, ով կհամբուրի ու կգրկի։ Իսկ տատիկի պատասխանն ուղակի ինձ գետնին տապալեց։ Այդ օրը աշխատանքից շուտ դուրս եկա և որոշեցի տուն գնալ ոտքով։ Դուրսում լավ եղանակ էր և ես հանգիստ քայլում էի ճանապարով։ Ինձանից մի քանի քայլ առաջ իրար թևանցուկ մի տատիկ ու պապիկ էին քայլում, կլինեին մոտ 70 տարեկան, այդպես ենթադրեցի։ Ես նրանցից մի քայլ հետ էի և ակամայից լսում էի նրանց զրույցը։ Պապիկը դժգոհ մի քիչ նեղացած տոնով տատիկին ասում է. «Երեք չէ առաջին օրը ցանկանում էի քեզ համբուրել, սիրել, թույլ չտվեցիր, դու որոշել էիր կինո նայել, երեք ասացի արի համբուրեմ, գրկեմ, սիրեմ քեզ, բայց ընկերուհիդ եկավ ու բոլոր հարևանների ոսկորները լվացիք, այսօր էլ ցերեկով ուզում էի քեզ համբուրել, բայց դու որոշեցիր արթուք անել. Երեկոյան թորնիկներս կգան ու էլի մի քանի օր չեմ կարողանա քեզ համբուրել, մեծ եմ արդեն, 76 տարեկան, կարող է վաղն էլ մահանամ, կմնաս միայնակ, ով է քեզ սիրելու, ով քեզ կհամբուրի ու կգրկի, մի անհանգստացիր ծերուկ, ինձ նման կնոջը շատերը սիրելու ցանկություն կունենան, հանգիստ եղիր», պատասխանեց կինն ու սկսեց ծիծաղել։